Բարի երեկո, հարգելի հայրենակիցներ, Horizon UI Ether-ը ցես անգամ ևս կներկայանա։ Ես Մանուկ Սերայդարյանն եմ, եւ ինչպես արդեն անունը գսե, Horizon հայկական հերոստագանի բաստարեն է, որ մենք կդիմենք ցեզի։ Եվ ահավասիկ մեր հերթական հանդիպումը կսկսի եւ կանցնենք առաջ։ Հարգելի հարազատներ, ընդհանրապես մենք մեր պատանեկության, երիտասարդության օրերում նույնիսկ Հոլիվուդի գողքը չաբրած գծիդենք տարբեր դեսակի հոլիվուդյան ֆիլմեր։ Մինչեւ այսօր գծիդենք այդպիսի ֆիլմեր։ Այնուամենայնիվ երբեմն մասնակիցներ, մտավորականներ գսեն, որ այդ ֆիլմերում մեջ կամ այդ քրված պատմություններում մեջ, ֆիքշնի մեջ, մեկ խոսքով, ավելի շատ իրականություն կա, քան իրականությունա։ Եվ հավասիկ այս օրերուն մենք փաստորեն ականատեսներն ենք իրական ֆիլմերու, որոնք տեղի ունենան աշխարհի ամենաուշագրավ վայրերուն մեջ։ Մեկ խոսքով, աս անցնող շաբթվան ընթացքին եւ գրեթե դակավի մինչեւ այսօր ամեն ինչ կշարունակվի, մենք ականատեսների եւ ականչալուրների եղանք հոլիվուդյան ֆիլմերու նմանող պատմություններու արևանքում, սպանություն, թավադրություններ, քաղաքական թավադրություններ եւ այլն եւ այլն։ Եվ խոսքը ինչի մասին է, հավանաբար կամ վստահաբար ես մի շատ էր արդեն դեղյակ են կոնե որոշման ռամասություններու առնվազն վերնակրելու, արդեն մոտավորապես մեկ շաբաթ է կամ նվազ միջազգային մամուլը զանգվածային լրատվական միջոցները կխոսին Ինտերպոլի նախագահին կամ դիրեկտորին, ուրեմն չինացի է անշուշտ, Մենգ Հոնգուեի առաջին հերթին արևանքման մասին, ավելի ուշ գորստյան մասին, քիչ ավելի ուշ այն փաստերու մասին, որ չինական իշխանությունները կամ Չինաստանի իշխանությունները ուղղակի ցերպակալած են Զինգ Ինտերպոլի դնորենը։ Ինտերպոլը, ինչպես գիտեք, միջազգային ոստիկանությունն է, որ գոգնե զանազան երկիրներու փնտրելու, գտնելու եւ ինչու՞ չէ արդարության հասնելու որոշ ոչռակորձներ։ Ուրեմն եւ գբադահի նաեւ, որ այդ Ինտերպոլի այժմ դնորենը չինացի է, Հոնգ Ներոջյան, Մենգ Հոնգուեյ, եւ ահավասիկ Մենգ Հոնգուեյը հանգարց կգործվի։ Եվ օրեր հետ կգամ ավելի շուտ հազիվ երկորի հետ կինը առանց իր երեսը ցույց տալու կներգայանա, ուրեմն այսպես կոչված մամլո ասուլիսիմը, եւ կներգայացնի իր ուղությունները դեր իր ամուսինը արդեն անհայտ գորած է, ավելի շուտ նաեւ հայտնելով text message-ը ցույց տալու, որ ամուսինը իրեն Փարիզ գտնված ժամանական շուշտ, գինը Փարիզ գտնված ժամանակ ամուսինը իրեն text message-ի մեջ թանագիմը նկարը ուղարկած է, այդ տպավորությունը ցկելով, որ ինքը լուրջ վտանգի տակ է, եւ ժամանակը գբերե 1-2 օր եւս իմանանք, որ չինական իշխանությունները, Չինաստանի ապահովական ուժերը կամ գարկաբահական ուժերը արդեն արևանկած ցերպակալած են Զինգ, եւ ամիջապես նաեւ չինական միջոցները կհայտնեն, որ Մենգ Հոնգուեյը իր հրաժարական ներկայացուցած է իր պաշտոնեն որպես Ինտերպոլի դնորեն։ Անշուշտ նաև այդտեղ կամ քիչ ավելի ուշ որոշ փաստադրություններ կդրվին, որ Չինաստանի գողմը մարտա անպաստանված է գաշարագերությամբ, փդախտով, եւ իր հրաժարականը տված է Գարկաբահական հանձնաժողովի արչեւ, հրաժարական, որ իզորույ է հայտնված կամ հայտարարված Ռոբեյեն իսկ։ Սա մեկ պատմությունն է, հոլիվուդյան մեկ պատմությունն է, որը փաստորեն ֆիլմ չէ, իրականություն է, որը դեղի ունենա Չինաստանի մեջ։ Նույնպես գրեթե եւ կամ ճիշտ մեկ շաբաթ առաջ հանգարց Թուրքիո Իստանբուլ քաղաքի, մեկ խոսքով ոչ մայրաքաղաքի, Իստանբուլի, որովհետեւ խոսքը վերաբերի հյուպատոսարանի եւ ոչ թե Թեսպանադան, ճիշտ է, որ Իստանբուլը ավելի մեծ քաղաք է, ավելի նշանավոր քաղաք է, քան նույնիսկ մայրաքաղաքը Անկարան, այնպես որ այդտեղ սակայն դեսպանություն չկա, գա հյուպատոսարան։ Սեուդական Արաբիա հյուպատոսարան գմտնե Սեուդական Արաբիան, ուրեմն հպատակ Սեուդ Արաբ, Սեուցի, ավելի շատ համաշխարհային, ես պիտի ասեի, լրակրող, թղթագից, քրող Ջամալ Խաշիկջին։ Իր երկրի հյուպատոսությունը գմտնե, որովհետև ինչ որ որոշ pedagogan փաստաթուղթերու կամ ճշտման, կամ ստուգման եւ կամ ավելի ճիշտ նորոգման գարիկներ ունի։ Եվ խոսքը վերաբերի, եթե չեմ սխալի, ճիշտ հոգդեմպեր 2-ին, 3-7 հոգդեմպեր 2 կամ 2-7 հոգդեմպեր 2, ինչ որ է։ Եվ Ջամալ Խաշիկջին, որը գրեր նաեւ ինք Ամերիկայի մեջ գաբրի,
Այնուամենայնիվ չեմ գիտեր ինչ պատճառով կամ ինչպես գտնված է Իստանբուլ եւ այնտեղ այցելած է իր երկրի հյուպատոսությունը։ Ջամալ Խաշոգջին գրել նաեւ ամերիկյան թերթերու մեջ, Washington Post-ի մեջ, op-ed-եր գրել։ Համենայն դեպս Ջամալ Խաշոգջին գմտնե իր երկրի հյուպատոսությունը եւ անգի հետո ցույց չի կար։ Եվ հավասիկ մեկ այլ ֆիլմ, հոլիվուդյան ֆիլմ, սակայն Pastoren իրականություն ոչ թե սարկված ֆիլմ։ Ֆիլմ, որ ճիշտ է, ունի թերևս մի քանի միլիոն կամ մի քանի տասնյակ միլիոն դոլարի բաջեթ կամ բյուջե, ունի թերագադարներ մեջը, ունի բնականաբար նաև փեմատրիչ, ունի բնականաբար նաև պրոդյուսեր արդատրող, այնուամենայնիվ այս բոլորը դեղի ունենան իրականության մեջ եւ ոչ թե իսկապես ֆիլմ պատրաստելու ծրագրի ընդմեջ։ Մինչև այսօր Ջամալ Խաշոգջին դագավին հայտնի չէ ուր է, չնայած շատ մը փաստարկներ կամ արդահայտություններ, փաստարկներ ճիշտ բարձր, արդահայտություններ, ենթադրություններ եւ ավելի շատ համոզումներ իրականության մեջ, հատկապես թրկական ոստիկանության կողմէ, որ Ջամալ Խաշոգջին իր երկրի Սեուդական Արաբիա հյուպատոսարանը մտնել է յետք, անհայտ գորած է, մեկ խոսքով սպանված է։ Եվ որոշ մանրամասնություններ նույնիսկ դրվի թրկական միջոցներու գոմե, ոստիկանական եւ լրատվական միջոցներու գոմե, այն առումով, որ 15 հոգինոց խումբը squad դիստանկերեն բարեկորձած են այստեղ, հասած է Իստանբուլ նույն օրը, սպանած է Խաշոգջին հյուպատոսարանեն ներս եւ նույն օրը դուրս եկած է Իստանբուլեն վերադառնալով դեպի անհայտ ուղությամբ, իսկ հյուպատոսությունը ինքը գերք է այդ բոլորը, սեուդական հյուպատոսությունը անշուշտ գերք է այդ բոլորը, ասելով, որ ճիշտ է, այո, Ջամալ Խաշոգջին եկավ հյուպատոսարան եւ հազիվ ժամը անց իդ դուրս եկավ։ Եվ այդ օրվանից մինչեւ գրեթե շաբաթա վերջ, եթե չեմ սխալի, գիրագի օրներ միայն, որ սեուդական իշխանությունները եւ դիվանագիտական անշուշտ իշխանությունները արդոնություն դվին թրկական իշխանություններուն, ապահովական ուժերուն, որ ագնարկ մնեն հյուպատոսութենեն ներս։ Անշուշտ այս բոլորը շատ անհետ է եւ խնդալիք կտվի, որովհետեւ եթե երեքշաբթի օրվանը մինչեւ գիրագի օրը կամ շաբաթ կամ գիրագի օրը, եթե մարդը անհայտացած է եւ եթե իսկապես այդ ընդհատությունը կամ այդ համոզումը ճիշտ է, բնականաբար այդտեղ թիագը պիտի չբահեին եւ ցույց տային ապահովության, թրկական ապահովության ուժերուն, որ ինչ որ անխուսափելի փաստի պիտի վերածվեր։ Իրենք կհերկեն այն իրողությունը եւ գսեն, որ մարդը ժամերի հետ դուրս եկավ։ Իսկ թրկական իշխանությունները հարցը լրջորեն կհետապնդեն եւ քիչ հետ կտեսնենք, թե այս պատմությունը բոլորը ինչու համար է կամ ինչու համար այսօր կներկայացեմ ձեր ուշադրության։ Թրկական իշխանությունները ապահովական ուժերը կհետապնդեն հարցը, բայց եւ այնպես հարցը չի վերջացած այդտեղ, այլ հարցը նույնիսկ հասած է նույնինքը Թուրքիո նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանին, որ շաբաթը վերջին իր հայտարարություններով քիչ մը ավելի կարծեք խառնեց եւ խանգարեց ամեն ինչ, քան թե որոշ պատասխաններու առնվազն որոշ պատասխաններու հանդեպ հավելյալ թեկումներ ստեղծելու։ Ամեն ինչ քիչ մը ավելի շփոթի դարձավ նախագահ Էրդողանի ուրեմն միջամտության կամ միջամխութենեն հետո եւ իր հրած հայտարարություններեն հետո այս ուղությամբ։ Էրդողանը գսեր, որ Սեուդական հյուպատոսարանը չի գրնար ինքզինքը արձակել կամ ինքզինքը ազատ պահել այն իրողության նկատմամբ, որոն ականատեսներն ենք այսօր, բարձրապես ասելով, որ մարդը եկավ, հետո իդ դուրս գնաց, վերջացավ։ Սեուդական հյուպատոսությունը բարդավոր է բացահայտել, թե ուր գտնվի կամ ինչ պատահած է Ջամալ Խաշոգջին, եւ սեուդական հյուպատոսությունը պիտի ընե այդ մեկը, սա Էրդողանի խոսքն էր։ Եվ գարձեք տեսակմը բնականաբար սկացիկ վստահ եմ, տեսակմը սպառնալիքի թոն կար այդ խոսակցության մեջ։ Եվ ահա բասիկ գբարձվի, որ միջազգային հարաբերությունները մինչև 3 այս բարակային խոսքը Սեուդական Արաբիա եւ Թուրքիայի գվերապերի մինչև 3 անշուտ 3 ոչ թե նկատի ունիմ ճիշտ իսկապես 3, այլ մինչ մոդիկ անցյալը որոշ փերումներով մեղրալուսնային վիճակի մեջ էին եւ այսօր այդ մեղրալուսնը գարձեք, կատ մեղրալույսը գարձեք ավարտած է եւ հարցին մեջ կան դարբեր տեսակի թրվակներ, դարբեր տեսակի փաստաթուղթներ եւ դարբեր տեսակի ենթացություններ, որոնք ավելի շատ դժվարացնեն գացությունը, այնուամենայնիվ որոշ մանրամասնություններ կարելի է գարտալ կամ գտնել դողերուն մեջ։ Անշուշտ Սեուդական գոմը ամիջապես սկսավ խոսիլ
այն գողմերուն մասին, որոնք դերևս Սեուդական արտահայտությամբ շահեր ունին Սեուդական Արաբիո անունը կամ վարգը ցեխարցակմամբ կամ ցեխարցակումով գեղդոդելու։ Խոսքը կվերաբերի Սեուդական արտահայտումներում մեջ Քաթարի Իսլամ եղբայրներուն Իխվան Մուսլիմինի, նույն ինքն Թուրքիո եւ ահավասիկ գտեսնենք, որ հարաբերությունները կսկսին լարված քիչ մը գրագոտ փնույթ ստանալ։ Անշուշտ նաև կհիշեք Սեուդական Արաբիան եւ Քաթարը ինչպիսի նույնպես մեղրալուսնային հարաբերություններում մեջ էին մինչեւ վերջերս, մինչեւ ժամանակ մա առաջ, երբ հարցը կվերաբերեր Սուրիական երևույթին։ Սա դեղական, սա դարաձաշրջանային հարց չէ հարկերի բարեկամ, որովհետև ինքնին ցույց կտա, թե որոշ հատվածներ, որոշ երկիրներ, որոնք գշիրք ունին աշխարհի երեսին, եւ այդ գշիրքը իրենց դրված է, ոչ թե իրենք ստացած են, ոչ թե իրենք իրենց ճանկով, իրենք իրենց իսկական կարողականությամբ ստացած են, այլ իրենց դրված է, եւ դուք շատ լավ գիտեք, խոսենք թեև այդ մասին, թե դրված է որոնց կողմի եւ ինչու համար, այնուամենայնիվ ահավասիկ կբարձրի, որ այդ երկիրները, որոնք աշխարհին քաղաքագրթության մարդկային իրավունքներով մասին քարոզներ կգարտան, առաջին հերթին նայեցեք, թե ինչպիսի վիճակներու մեջ կգտնենք մենք զիրենք։ Խոսքը քիչ մ ավելի կսկսի իմաստը ստանալ, քիչ մ ավելի կսկսի ավելի համոզիչ դառնալ, եթե որոշ չափով յեդեր տանք պատմության մեջ, այսինքն արդի պատմության մեջ, եւ նկատի առնենք հետեւյալ որոշ իրողությունները։ Ինչպես որոշի Ջամալ Խաշուկջին ավելի շատ միջազգային համբավ ունեցող Սեուդական Արաբիո հպատակ լրակրող եւ քրող էր, գրեր ամերիկյան թերթերու մեջ, Գաբրիել Ամերիկայի մեջ, եւ նույն մարտը ընդհանրապես չէ եղած քննաթատ կամ ընդդիմադրություն Սեուդական իշխանության։ Ավելի շուտ այդ մարտը նույնիսկ պաշտպանի եղած է Սեուդական քաղաքականություններուն։ Սակայն վերջին ժամանակահատվածին եւ հատկապես վերջին երկու տարիներու ընթացքին թոնը փոխված է։ Թոնը փոխված է, սակայն թոնը չէ դարձած, գիտեք, երբեմնի քննական կամ քննաթադական հոդվածներ, որոնք որոշ լրակրողներու, որոշ մտավորականներու գողմե գարդահայտվին ենթատրապար երգրիմը կամ երգրիմի իշխանության կամ վարճագարկի կամ կորձելագերբի նկատմամբ, բարական նույնը չէր իրականության մեջ Ջամալ Խաշուկջիի բարակային, որովհետեւ այդ մարդը ավելի շատ գարձեք խրադական թիմում գներ իր իսկ երգրի, իր իսկ հպատակություն ունեցած երգրի իշխանություններում եւ հատկապես Սեուդական Արաբիո մեջ իսկական իշխանության դիրոջ, քահաժարանք իշխանին Մոհամեդ բին Սալմանին, ոչ թե թագավորին, որովհետեւ թագավորը գրեթե փացագայ է։ Ինչպես որ գսեի, այդ բոլորը ավելի շատ խրադական մոտեցում էր, ոչ թե քննաթադական, ոչ թե այդ սուր եւ գրագոտ արդայությունները, հոտվածները, այլ ջշտումներ գադարելու, եթե գուզեք, խրախուսական, հորթոր, եւ այդ մարդուն նկատմամբ, այսօր ահավասիկ, ինչպես որ գսենք, հոլիվուդյան թրվակովը որոշ միջոցներ գրնան գիրառված ըլլալ, որոնց դակավին վերջնական փաստերը եւ բացահայտումները չեն հստակացած։ Այնուամենայնիվ, դակավին այս մասին որոշ մանրամասություններ ունինք ներգայացնելու ցեզի, բնականաբար ժամանակը նաեւ մեր բոլորին որոշ մանրամասություններ կգրնա ներգայացնել, եւ թերևս հարցը կդառնա քիչ մ ավելի հասկանալի, ոչ վստահաբար, բայց արդարացի։ Սակայն կսպասենք մինչեւ իրողությունները փաստը, եթե երբեք փաստվին։ Կովասներին հետ քարքելի բարեկամներ, այլ մանրամասություններ, մնացեք մեզ հետ։Հորիզոնը եթերն է հարկելի հարազատներ, կշարունակենք մանրամասությունները այն ֆիլմերուն, որոնց ականատես եղանք այս շաբաթ, եւ դակավին կշարունակենք դիտել նույն ֆիլմը, այնուամենայնիվ ֆիլմը իրականություն է։ Խոսքը կվերաբերեր շատ համառոտ կերպով անդրադարձա, որովհետեւ շատ մանրամասություններ չկան, հավելյալ մանրամասություններ չկան այդ մասին առայժմ։ Խոսքը կվերաբերեր, ինչպես որ գսեի, Ինտերպոլի դնորենի ցերպակալման, արևանկման եւ ցերպակալման չինական իշխանություններու կողմը, վերջիվերջո մարդը չինացի է, եւ չինական իշխանությունները մարդուն ուղղած են
փդախտի եւ գաշարագերության մեղադրանքներ, ինչպես նաեւ չինական, ոչ թե ինքը, այլ չինական իշխանությունները եւ չինական աղբյուրները կհայտնեն, որ Meng Hongwei-ը, որը Interpol-ի դնորենն է, արևանկված եւ այժմ ցերպակալված չինական իշխանությունների կողմէ, իր հրաժարականը տված է այս պաշտոնին, իր այս պաշտոնին, եւ ենթագայ է, առայժմ ենթագայ է գարկաբահական հանձնաժողովի գարկատրություններուն եւ դրամատրություններուն։ Գիտեք, բավական ժամանակ է այսպիսի արդահայտություններ չենք լսած ընդհանրապես քաղաքական հարթակի վրա, կրետե այն ժամանակներին, որ համայնավարությունը իր անգումը, իր կոնե պետական, պաշտոնական քույտյան անգում արձանագրեց աշխարհի երեսին։ Նմանօրինակ արդահայտություններ շատ կլսեինք խորհրդային ժամանակներուն, մինչև այսօր դակային պաստորեն Ահավասիկ կլսեինք նաև օրինակ Յուգոսլավիայի նման երկիրներու մեջ, Ռումանիո նման երկիրներու մեջ, դակավի մինչև այսօր կլսվի Չինաստանի մեջ։ Սակայն այդ մասին հավելյալ մանրամասներ առայժմ չգան, բայց մենք ավելի շատ կենտրոնացած ենք մյուս ֆիլմի վրա, Ջամալ Խաշուկչիի ֆիլմի վրա։ Ջամալ Խաշուկչին, հարգելի բարեկամներ, սեուդական արաբ, ուրեմն հպատակությամբ միջազգային կամ համաշխարհային լրագրող է, իր հոդվածները լույս կտեսնեին նաև Washington Post-ի մեջ, եւ Washington Post-ը իր ուրեմն անհայտացման մասին նաև որոշ հետազոտություն բացած է, իհարկե լրատվական հետա կամ լրագրողական հետազոտություն, եւ իր մտահոգությունը գահայտնե Washington Post-ը իր գլխավոր խմբագրի Fred Hyatt-ի լեզվով, որ մենք մեծ հարկանք ունեինք մարդու նկատմամբ եւ մարդը միջազգային ճանաչում ունեցող լրագրող էր, եւ ինչպես քիչ առաջ կսեի, ավելի շատ ոչ թե ընդդիմադիր էր Ջամալ Խաշուկչին, այլ ավելի շատ կարծեք խրատ դալու աշխատանքի մեջ ներ, հավանաբար իր երկրի եւ իր ժողովրդի նկատմամբ իր ունեցած փծախնդրութենեն եւ նախանցախնդրութենեն։ Այնուամենայնիվ մարտը հոկտեմբերի 2-ին գմտնե Իստանբուլի մեջ իր երկրի հյուպատոսությունը եւ անգե հետո գան հետանա կամ գան հայտանա։ Հիմա գիտեք ինչ, երբ որ թրկական ոստիկանությունը եւ թրկական պետական պաշտոնական աղբյուրներ գահայտնեն, որ մեծ գասկածներ ունին, համոզում ունին, որ մարտը սպանված է հյուպատոսարանեն ներս եւ իր թիակը ամիջապես դեղափոխված է իհարկե անհայտ եւ անզանոթ վայր, գենտաթրեմ դվյալներ ունին նման օրինակ արդահայտություններ ունենալու, որովհետեւ այսպիսի արդահայտությունները բավականին լուրջ վտանգավոր հայտարարություններ են, որպես ինքնին վտանգավոր հայտարարություններ են, ինչպես նաեւ մեծ վնաս կամ վտանգ կնան հասնել երկու երկիրներու միջև դեղի ունեցած կամ գոյություն ունեցող հարաբերություններուն։ Քիչ առաջ նաեւ շատ արագ ակնարկ մրինք այդ հարաբերություններուն մասին, որոնք այսօր կարծեք հարցման նշանի ենթակայ են։ Իսկ հետաքրքրականը այն է, որ քիչ առաջ նույնպես արդահայտվեց այս մասին կամ հայտնեցի, հյուպատոսությունը օրերի հետ, գրեթե 5 օրի հետ արդոնություն գուտա կամ սեուդական իշխանությունները արդոնություն գուտան, որ թրկական ոստիկանությունը կամ ապահովության ուժերը, անվտանգության ուժերը իրենց իրավունք կդրվի, որ մտնեն հյուպատոսություն եւ խուզարգում կատարեն, փաստելու համար, որ պատկերացուցեք, թիակը այդտեղ չէ։ Կսեի վերադառնանք մոդիկ անցյալի եւ պատմության նախքան մեր ընդմիջումը։ Շատ արագ այդ պատմության ակնարկելով, շատ արագ անդրադարձանք, եթե գուզեք, նույն ինքն Ադնան Ներոյան, Ջամալ Ադնան Խաշուկչին մեկ այլ սեուդական միլիարդեր մներ, ուրեմն Ջամալ Խաշուկչիի անցյալին եւ կորձունեության մասին եւ հավասիկ Ռոբե Մարաչ նաեւ մեջբերումների Washington Post-ին եւ իր մասին հայտարարություններ Washington Post-ի ուրեմն գլխավոր խմբակրի լեզվով։ Բանն այն է, որ հիմա հիշեցի իրականության մեջ, Ջամալ Խաշուկչին պաստորեն այդտեղ էր իր քալիկ ամուսնական ծրագրի վերաբերյալ որոշ պետական պաշտոնական փաստաթուղթեր ու գարիկ ուներ, եւ այդ պատճառով է, որ կացած էր հյուպատոսություն։ Այնուամենայնիվ հիմա պատճառը այնքան կարևոր չէ, որքան կարևոր է թերևս այն իրողությունը, որ գենտաթրեմ, չեմ գիտեր որքանով համացայնեք դրամապանության, ովևէ հյուպատոսություն, ովևէ երկրի հյուպատոսություն կամ թեսպանադուն, հատկապես նման երկիրներու հյուպատոսություններ եւ թեսպանադուներ միմյանց մեջ, սեուդական արաբիոն նման երկրի մը հյուպատոսությունը Թուրքիո մեջ, նաեւ հագարակը վիդիելար վստահապար Ռիադի մեջ հյուպատոսություն կամ թեսպանադուն վստահապար ունին իրենց
իրենց surveillance-ը, իրենց կամերաները, որ յուրաքանչյուր մանրամասնություն նկարած կլան։ Ապա հովական իհարկե մոդելցումով։ Եվ եթե երբեք այդ մարդը եկած եւ քացած էր, ենթադրեմ, որ այդտեղ ինչ որ փաստարներ պիտի լայն, բացի այդ բարակային, որ աստվածային գամքով մահանգած այդ կամերաները փճացած են եւ չեն աշխատած։ Ամենաբարձ բանը, որ գտնվի այստեղ մեր քաղաքի մեջ, եթե ինչ որ դեղը որոշ կողությունը, փոքր ինչ կողությունը գտնվի, կամ ինքնաշարժի արգազմը գտնվի, եթե երբեք բադահարը այնպիսին է, որ ոստիկանությունը պետք է միջամուխ լա, բոլորդ գիտեք այս իրողությունը, ոստիկանությունը առաջին հերթին իր որոնումներուն համար առաջին հերթին գտիմ է ճիշտ այդ դեղի կամ խանութներուն, կամ վաճառատուներուն, կամ պլազաներուն, կամ նույնիսկ բիզնես շենքերու, կամ բնակարաններու շենքերու կամերաներուն եթե կան եւ փապակ կհայտնեն այդ կամերաներու արցանակությունները դեսնելու, որովհետեւ կոնեցեվո մգարենան մոդավորապես բարձել թե ով գրնա ալլալ այդ կողը, կամ ինչպես պատահած է այդ ինքնաշարժի արգածը փաստեր որոնելու այդ գործի մեջ։ Իսկ այստեղ այդ մասին ոչ մեկ խոսք բացարձակապես։ Միայն հայտարարություններ, որ մարդը մտավ, մեկ երկու ժամ չանցած արդեն դուրս ելավ։ Սակայն ինչպես որ գսենք, Ջամալ Խաշոկջին ավելի շատ խրատներ գուտար, գլխավորապես մատնանշելով իսկական իշխանության գլխում գտնվող անձնավորության, որը կհաջարանք Մոհամեդ բեն Սալմանն է, նաև իրեն հորդորելով, որ քիչ մա ավելի լայնադարած մտածողություն ցույց տա, կամ ավելի բաց մտքով մոդենա որոշ հարցերու, որոշ ներքին հարցերու, վերանայի սեուդական արաբիո կորձելագերբը, իշխանության կորձելագերբը, վերանայի նաև սեուդական արաբիո հարաբերությունները արդակին աշխարհի հետ, վերանայի նաև սեուդական արաբիո մոդեցումները որոշ համագարկերու, այսինքն այլ բնակավայրերու հետ, վերանայել իր ճաշնակցային հարաբերությունները որոշ երկիրներու հետ, վերջ-վերջո այդ բոլորը ինը բաստ երկրի բնակչության, ժողովրդին։ Սակայն եթե քիչ առաջ կսեի գգրկնեմ, եթե վերադառնանք վերջին մեր մոտավորապես 20 տարիներու կամ նվազ կան 20 տարիներու պատմության, կտեսնենք, որ սեյուդական արաբիո իշխանություններու պատմության մեջ այս մեկը առաջինը կամ նորություն չէ։ 2003 թվականին սեուդական կամ սեուդացի ուրեմն փանաստեղծ Դալալ Ռաշիդը ահապեկվեցավ Ալժերիո մեջ, սպանվեցավ, որովհետև այդ մարդը այդ ժամանակ իր փանաստեղծություններում միջոցով, իր ելույթներում միջոցով հագարագործ էր կամ ընդդիմացիր էր սեուդական իշխանության։ Իհարկե իր զավակը Նաուաֆ բեն Տալալը, որոն այս բոլորը արքայական դոհմի մասնիկներ են, մարդիկ են, արքայական դոհմի պատկանող մարդիկ են, իր զավակը Նաուաֆ բեն Տալալը, եթե չեմ սխալի, 2015-ին կամ 2017-ին Միգերբ Քուեյթի մեջ հայտնվեցավ, Քուեյթյան իշխանությունները ամիջապես հանձնեցին զինքը սեուդական իշխանություններով։ Այդ օրվան ի վեր Նաուաֆ բեն Տալալը անհետացած է։ Մեկ այլ օրինակ քալու համար կամ մեկ այլ օրինակ դարու համար եմնայեցեք բոլորը կամ մեծ մասը արքայական դոհմի մարդիկ են, արքայական դոհմի պատկանող իշխաններ են։ Այս Սուլտան բեն Թուրքի, մեկ այլ իշխան, եւ ուղագի հորեղբոր զավակներ իշխանության վրա գտնվող թակավորներուն կամ զավակներուն կամ քահաժարանքներուն հետ, Իտալիո մեջ կարևանքվի իշխան Թուրքի բեն Բենդար, իր օտանավը, որ դեպի Կահիրե գողվեր, հանգարց ուղությունը կփոխե եւ կհայտնվի Ռիադի մեջ, Ռիադի օտագայանի մեջ այդ մարդը հանգարց ինչ որ ապահովական ուժի մը գոմե գտնվավորվի, անգետ դարձյալ այդ մարդու մասին ովև է լուր, ովև է մանրամասնություն չգա։ Եվ այսպես օրինակները քիչ չէ կամած-կամած կներկայացեմ, այսպես օրինակները կշարունակվին, եւ այդ օրինակները ցույց կտան, որ սեուդական, ուրեմն իշխանության կամ սեուդական արաբիո պատմության մեջ նման օրինակ երևույթներ, ինչպես շատ այլ երկիրներում մեջ, նման օրինակ երևույթներ նորություն չեն կամ եզակի չեն եւ կամ նույնիսկ զարմանալի չեն։ Սակայն այս բոլորը մեր հետաքրքրության սահմաններում մեջ, այս բոլորը մեզի այնքանալ չեն նշանակություն ունին, որպես ինքնին, որպես ինքնադոմադակ երևույթ, ինչ որ սեուդական արաբ թղթագից մը կամ լրակրոմը մտած էր երկի հպատոսությունը եւ անգետո անհետացած է։ Այս բոլորին եդին ձալկերուն մասին է ավելի շատ, որ մենք պիտի փորձենք անդրադառնալ, ներառյալ նաեւ այդ բոլորին միջազգային
հագատարծը կամ անդրադարձը, ինչպես նաև թերևս որոշ գիսաեզրակացություններ կամ ենթադրություններ, թե այս բոլորը ինչպիսի դվյալներու արդյունքներ են եւ ինչպիսի թերևս հետևանքներ կգրնան ունենալ եւ երկու երկիրներու հարաբերություններու մեջ, կամ ինչու գրցան, ինչու գրնալալ որ պատահեցան եւ ինչպիսի արդյունքներ կգրնան ունենալ երկու երկիրներու հարաբերություններու մեջ եւ միջազգային հարտագի վրա, միտիսե ամենա հատ, ամենա տակ, ամենա այրող, վարվող դարաշրջանի գշիրկներու եւ ուժերու բաժանման մրցույթին մեջ։ Սակայն այս բոլորի մասին կանտրատարնանք իչ մահվելի ուշ։ Այնպես որ հարկելի բարեկամներ, ռոբեներ, կվերադառնանք այլ մանրամասներ գնահատենք ձեր ուշադրության։ Շարունակ ենք հարկերի պարագամներ, մենք դիտողներն ենք միջազգային ֆիլմիմը, որը իրականության մեջ տեղի ունենա եւ ոչ թե սպիտակ բաստարին վրա։ Սեպտեմբեր ամսվան ավարդին, սեպտեմբեր 29-ին կենտատրեմ, եթե չեմ սխալիր, Ջամալ Խաշոգջին, Սեուդացի համաշխարհային համբավ ունեցող գրող, լրագրող, կայցել է իր երկրի հյուպատոսությունը Թուրքիո մեջ, Իստանբուլի մեջ, որովհետև պիտի ամուսնանա եւ փաստաթուղթերու կարիք ունի։ Իսկ հոկտեմբեր 2-ին կվերադառնա այդ իր կարիք ունեցած փաստաթուղթերը վերցնելու, ստանալու համար։ Եվ ահավասիկ այդտեղ որ կան հետանա կամ կան հայտանա։ Սա ինքնին որոշ դրամատրություն կստեղծի։ Կնշանակե, որ սեյուդական իշխանությունները քիդեին, որ այդ մարդը պիտի վերադառնա դվյալ թվականիմը, որը հոկտեմբեր 2-ն է։ Իսկ թրկական աղբյուրներով համաձայն արդեն մինչ այդ 15 հոգիները փակացած ինչ որ խմպակմը, սպանության խմպակմը, սկուադմը գահաստնի Իստանբուլ նույն օրը, գործը կգադարե կվերադառնա կամ կհեռանա Իստանբուլեն նույնպես։ Եվ ինչպես որ լրատվական միջոցները գսեն քիչ առաջ, մենք ալ նույնը գսեինք, Պաստորեն գսվի, մենք գսենք որ չենք Երևանը, բայց պաստորեն նաև գսվի որ հյուպատոսությունը ներսը եւ դուրսը, ինչպես նաև մոդագա կամ շրջակա շենքերում վրա ահակին կամերաներ ուներ եւ ոչ թրքական կողմեն, ոչ ալ սեուդական կողմը այդ կամերաներուն կամ այդ արձանագրությունն կամ այդ վիդեոներու մասին ովևէ խոսք չգա։ Այդ մասին ովևէ ագնարգություն չգա։ Սա ինքնապերապար նաև գհուշե, որ թերևս դեղուն իշխանությունները կամ դեղուն բարձրաստիճան իշխանությունները նաև բաժին ունին այս երևույթի մեջ, ես դակավին չէի գրնարսել ոճերի մեջ կամ սպանության մեջ, որովհետև դակավին փաստերը չկան։ Եթե ասոր վրա ավելցնենք մեկ այլ իրողություն, որ հոկտեմբերի 3-ին Ջամալ Խաշոգջին, որ գներգայանա վերստին Իստանբուլի ուրեմն սեուդական հյուպատոսարան իր փաստաթուղթերը ստանալու, իր նշանածը, ամերիկացի նշանածը, որուն հետ պիտի ամուսնանար, փաստորեն իր հետ եղած է, սակայն նշանածը մնացած է թուրսը, իր իսկ գարկատրությամբ, այսինքն լրագրողի գարկատրությամբ, եւ մանրամասնությունները արդեն այս մասին հստակորեն գսվին, եւ իր անձնական հեռախոսը, սելֆոնը ցկած է իր նշանածին մոտ, ինչպես նաեւ ուշադիր, ինչպես նաև որոշ ցուցմունքներ տված է իր նշանածին, որ եթե երբեք ցույց չկա զանգել այսինչ անցին, այսինչ թիվին, անցի մասին խոսք չկա, միայն գսվի, թե այդ անցը իշխող գուսակցության մեջ բարձրաստիճան ճաշտոն ունեցող անձնավորություն է։ Նշանածը թերևս առաջին անուն ճիշտ չէ, միշտ Ջենկինզ ինչ որ դեղ մգարտացի կամ այդ մեկ ազգանունն է, 4 ժամը սпасել են իդք մտահոգված անշուշտ, 4 ժամը սпасել են իդք եւ դեսակը արդեն հուսախապ կամ հուսահատ այդ հերախոսային գաբը կհաստատի։ Եվ բնականաբար ադգետ մանրամասնությունները գիտենք, որովհետեւ քիչ առաջ կներգայացնեի այդ բոլորը, եւ այդ բոլոր արևդուրեն հետո 4 օր հետո նախակահ կամ 5 օր հետո նախակահ Ռեջեփ Թայեփ Էրդողանը նաեւ
իր խոսքը գունենա ասելու այդ մասին, ինչպես որ քիչ առաջ կսեինք, որոշ չափով սպառնալիքի տոնով կամ եղանակով արդահայտություններով, որը ամեն ինչ կդանի յետ դեպի, ինչպես որ անգլերենով գսեն, square one, դեպի սկիզբ։ Ինչ որ դեղ թրկական ապահովական ուժերը, հետախուզական ուժերը մեծ համոզում, ոչ փաստ, բայց մեծ համոզում կհայտնեն, որ մարդը սպաննված է, այնտեղ դուրս չի եկած, ինչպես նաև ստուգված են Իստանբուլի օդակայանի այցելուներու և, այսինքն, եգողներու և մեկնողներու բոլոր փաստաթուղթերը, բոլոր ցուցակները և ահավասիկ այդ մարդը այդ երկրեն ալ դուրս չի եկած, ուրեմն ինչպես կարելի է բացատրել այս բոլորը։ Նայեցեք օրինակը դվի միայն նաև միասին մտածելու համար։ Երբ թրքական իշխանությունները, որը կփորձեն իրենք իրենց ներկայացնել որպես ապահովական ուժեր, որպես հետաքրքրված քաղաքական ուժեր, որպես թադաբարդող նաև դեսագետ, իրենք էլ չեն խոսիր, հիմա հասկանալի է, որ սեյուդական կողմը բնականաբար պիտի չսեր եկեք և կամերաները ստուգեցեք։ Բայց թրքական կողմն էլ չի խոսիր այդ մասին։ Սա մարդու մտածելու դա, ընդամենը մտածելու դա, նույնիսկ պիտի չսեի ենթադրելու դա, կփորձեմ միշտ ամեն ինչ մեղմորեն փոխանցել, մտածելու դա, որ դե ուրեմն երևի որոշ գողմեր նաև այս մասին դեղյակ էին, կամ այս մասին համացայն էին, իրենց հավանությունը դրված էր այս առնչությամբ։ Սակայն ավելի մեծ հարցումը միշտ եղած է այս մոտավորապես 7-8 օրեր ընթացքին, գրեթե բոլոր միջազգային միջավայրերին ներս, որ ինչու համար, որովհետև Ջամալ Խաշիկջին այնքանալ սուր, այնքանալ քրքրիչ քննադատ չէր, ընդդիմադիր չէր, խրատներ գուտար, բայց չէ որ նաև քիչ առաջ ասենք, որ սեյուդական իշխանության պատմության մեջ գա բավականին հարուստ, ուրեմն պատմություն, գա հարուստ անցյալ, ցայներ լրացնելու վերաբերյալ։ Քիչ առաջ մեկ-երկու օրինակ տվի, մեկ-երկու օրինակ ևս ունիմ այստեղ աչքիս առաջ, օրինակ Իշխան Աբդուլազիզ բն Ֆահդը, որ Ֆահդ թագավորին դղան էր, Ֆահդ թագավորին դղան էր, Ֆահդ թագավորը 80-ական թվականներուն, մինչև գրեթե 90-ական թվականներու սկիզբը կարծեմ, եթե չեմ սխալիր, կամ 80-ականներու ավարտը, Սեյուդական Արաբիո թագավորն էր, Աբդուլազիզի իր սեպական որդին էր, որմի հետ եղավ Մելեք Աբդալլան, որմի հետ եղավ հիմա Մելեք Սալմանը, նախ թագավորը, Սալման թագավորը, որը փացագա է, ամենաբարձ ձևով ասելու համար, իսկ իր դղան Մուհամմեդ բն Սալմանը կհաջորդի իշխանը, իսկ իսկական իշխանության դերն է երկրի մեջ։ Ուրեմն Աբդուլազիզ բն Ֆահդը թագավորին դղան, ինչպես շատ-շատ էր անշուշտ, Թուիտերի վրա, ինչ-որ թուիտմը, ջրվողումը գրած էր, և այդ ջրվողման մեջ, այդ թուիտին մեջ, Աբու Դաբիի, ուրեմն, կհաջարանք Մուհամմեդ բն Զայեդին վերաբերյալ, բավականին սուր ձևով արտահայտված։ Աբդուլազիզ բն Ֆահդը, նախկին թագավորին դղան, այժմու թագավորին եղբորը դղան, այժմու կհաջարանքին հոր եղբորորդին, մութի մեջ է, այդ օրվն էի վեր մութի մեջ է, չգա, ուր է, ինչ եղավ, մարդ չի գիտեր և մարդ չի համարձակիր նաև այդ մասին խոսելու։ Իսկ նույն ինքն Աբդուլազիզ բն Ֆահդը իր ժամանակներուն, այսինքն երբ իր հայրը թագավոր էր, ինքն էր, որ քիչ առաջ նշեցի, ուրեմն Իշխան Սուլտան բն Թուրքին, Սուլտան բն Թուրքի բն Աբդուլազիզ, մեկ խոսքով մեծ Աբդուլազիզին զավակները և թորներն են այս բոլորը, իր սեպական հորեղբորորդին հրավիրած էր Զվիցերիա իր թղիագին մեջ, որպեսի ենթադրաբար խրատ է իրեն, նույնիսկ իրեն գոչ ուղղած էր ներողություն խնդրելու կամ զղջալու և ապա վերադառնալու Սեյուդական Արաբիա։ Այդ մեկը չրավ, ուրեմն Սուլտան բն Թուրքին, անհետացավ, ժամանակները եկան, որ նույն ինքն Աբդուլազիզ բն Ֆահդը անհետացնող ինքն էլ իր գարկին անհետացավ։ Եվ ահա վասիկ այսօր միջազգային ադիանը, գարձեք նոր գիման այս բոլորի մասին, կխոսի այս գորստյալ անհետացած իշխաններու կամ չագերդյալ ընդդիմադիրներու մասին։ Եվ արևմուտք կհանգարց, քիչ վերջ նաև ձեզ օրինակներ ուտամ, արևմուտք կհանգարց կսկսի մտահոգվել այս մասին։ Սակայն այդ բոլորը մեկ կոն վերջի վերջո այդ բոլորին քաղաքական նշանակությունը ըստ իրենց արևմտյան ասել ուզեմ արդահայտություններուն և հայտարարություններուն, այսօր արևմտյան հայտարարություններ ուղղակի մանրամասնորեն, եթե ասեմ հայտարարություններ Միացյալ Նահանգներու նախագահ
Դոնալդ Թրամփի գոմե։ Հայդարարություններ Միացյալ Նահանգներու արդակին գործոս նախարար կամ pedagan քարտուղար, ինչպես որ այստեղ գոչվի Մայք Պոմպիոյի լեզվով, եվրոպական ադյաններու, եվրոպական երկիրներու բարձրաստիճան Բաշտոնադարներու արդահայտումները եւ հայդարարությունները քրեթե ունի մեկ հասարակ հայդարար։ Այս մեկը անընդունելի է, այս մեկը անմարդկային է, շատ լսած ենք այս երկը անշուշտ, եւ մեր հարաբերությունները Սոյուդական Արաբիո հետ այս երևույթի լույսի արդյունքներուն դակ գրնան մեծ փոփոխություններու կամ մեծ վնասներու ենթարկվիլ այս եղանակը գա այսօր։ Եվ գզարմանաս հարկելի հայրենագից, որ արեմուտքը գործեք հանգարց այսօր է, որ գլսի այս բոլորին մասին։ Արեմուտքը հանգարց նոր գիմանա այս բոլորին մասին, կամ արեմուտքը պետք է սպասեր, որ երևի ինչու չեմ ալ հասկանար, հատկապես պետք է Ջամալ Խաշոկջին հանգարց անհետանար, որ անցյալի ֆայլերը փածվեին, եւ այս բոլոր անունները, որ գուտան ցեզի, որոնք արևանկված են, գործված են, անհետացած են, այս մասին մտահոգություններ հայտնելու, երբ արդեն մեկ երևույթին վրան անցած է 15 տարի, մյուսին վրա անցած է 7 տարի, մյուսին վրա անցած է 3 տարի, եւ այս բոլորին մասին խոսք չգար մինչև այսօր։ Իսկ բանն այն է, որ սեյուդական իշխանությունները գմնան բավականին, կարելի էսել, գասկածելի լրության մեջ, ոչ այն լրությունը, որ դպավորություն գցկե խոհեմության, ոչ այն լրությունը, որ դպավորություն գցկե մտածելու կամ մտածողության, համբերության, այլ այն լրությունը, որ ուղղակի գասկածներու դերի կուտա։ Եվ նույնքան հետաքրքրական է, որ ներեցեք, նույն ինքն Ջամալ Խաշոկջին, որ այսօր չգա, չեմ գրնարսել մեռած է, սպանված է, փաստը չգա, բայց չգա, գաբեր ուներ, սերտ գաբեր ուներ, ուրեմն արքայական դոհմին հետ, սերտ գաբեր ուներ աբահովական եւ քախնի եւ բացահայտի ալսպասարգությանց բարձրաստիճան պաշտոնադարներու հետ, որովհետեւ մարտը վերջ-վերջո երկրին քաղաքացին է, բարձրաստիճան լրակրող է, եւ ինչպես որ ասենք, ընդամենը ինքը ընտիմատիր չէ, չէ քննատած այն եղանակով, որը գտեսնենք այլ բարականերու։ Անոն համար է, որ հարցի մեջ կսկսի երևի քիչ մը ավելի արեղծված ձայն դրամատությունը, որ ինչու համար այս մարտը, բայց չէ որ վերջի վերջո այս մարտուն ըսածները գրնան ինչ որ մեգումը, որքան որ ինքը իր ըսածը կամ իր ըսելիկը մեղմորեն խրադիցևով նախանցախնդիր մոտեցումով ըսած կրնալան, այդ բոլորին հետ մեկտեղ գրնան ովևէ դվյալ անցի կամ հատկապես դվյալ ինչ որ անցի բավականին անհանդուրժելի տվիլ։ Եվ երբ այդպեսին է, եւ երբ մարդը ուժի եւ կարողությունը ունի, ինչու՞ չէ նաեւ արգազախնդրությունը ունի, քաղաքական, ինչ ասեմ, անփորձությունը ունի, նկատեցիք ինչսի, անփորձությունը ունի, նման օրինակ կայլի ծինելու, հավատալով եւ գիտնալով, որ թերևս այս բոլորը 1-2-7 տվա աղմուկը իդ ամեն ինչ իդ պիտի մորցվի, փոշիները պիտի հանդարդին իդ նստին քեդին, եւ հարցը կրեթե մորացության ենթարկվի, մինչև որ որոշ ժամանակ նման օրինակ պատմություն միևս դերևս կրկնվի, եւ այս անգամ քիչ առաջվա նշված անուններուն վրա նաեւ ավելնա Ջամալ Խաշոկջիի անունը։ Երկու կողմերը, Սեյուդական Արաբիան եւ Թուրքիան, քիչ հետ նաեւ կանտրատարնանք միջազգային անդրադարձին, երկու կողմերը իրենց միջև, երկու երկիներու միջև հարաբերություններու քոյությունը, հարաբերություններու շարունակությունը կամ շարունակության մասին հարցման նշանները գտնեն նժարի վրա այս հարցին վերաբերյալ, որովհետև ինչպես որոսի սեյուդական կողմը ընդամենը եւ ոչ այդ կամ բարձրաստիճան պաշտոնադարներու փեռնով ընդամենը գահայտնե, որ մարտի եկած եւ հետո դուրս ելած է առանց ովևէ փաստարկ տալու, առանց ովևէ, սակայն թրկական կողմի ուրեմն արդահայտությունները եւ գեցվածները շատ ավելի սուր են, օրինակ համար ինչպես որոսի, որ թրկական ոստիկանությունը, աբահովական ուժերը շապատորեն է վեր գայտնեն, որ իրենք լիովին համոզված են կամ մեծավես համոզված են, որ մարդը սպանված է, եւ քիչ առաջ լսեցիք խոսքը վերաբերի 15 հոգիների փակացած սկուադի մը խմբագի մը մասին, որը եկած էր հատկապես այդ դրամատրությամբ կամ այդ առաքելությամբ, նույնպես նաև նախագահ Էրդողանի հայտարարությունները, իսկ Սեյուդական Արաբիայում իջ օրնակ թակավորը կամ քաղաքաշարանը այս մասին ոչ մեկ բան ասած են, հավանաբար ասելու ալ հետաքրքրված չեն։ Կովասներին իդ կվերածառնանք եւ կփորձենք ամբողջացնել պատկերը մինչեւ այլ նորություններ։
Վերադարձանք հարկերի հարազատ մեր սամեր վերջին հատվածն է հորիզոն ուղի եթերի, մենք կխոսինք ֆիլմի մասին, ֆիլմ, որ դեղի գունենա իրագանության մեջ։ Սեուդական Արապիո նշանավոր համաշխարային համպավ ունեցող լրակրող Ջամալ Խաշոգջին երեք շաբթի հոկտեմբեր 2-ին կմտնե Իստանբուլի մեծ Սեուդական Արապիո հյուպատոսությունը և անգե հետո ցուրս չկար, կան հետանա, կան հայտանա։ Սեուդական իշխանությունները կբնդեն, որ ինք ցուրս եկած է, թրկական իշխանությունները և ապահովական ուժերը համոզում կհայտնեն, որ սպաննված է այդտեղ։ Քիչ առաջ ընտրադարձանք որոշ պատմություններով, որոշ օրինակներ դալով, մեկ-երկու օրինակ ևս պատկերը քիչ մի ավելի թերևս լուսավորելու կամ հստակացնելու թերևս փորձով, ապա միջազգային ընտրադարձը այս մասին։ Օրինակներն մեկը Թուրքիի բնբանդարը, իշխան Թուրքիի բնբանդարը, որ նայեք, պիտի տեսնեք, որ հիմա ինքնալ մյուս իշխան որոն մասին նաև գագնարգեի ավելի շուտ Աբդելազիզ բն ՖՀԴ-ը թակավորին ուղագի որդին տղան Սեուդական Արաբիա նման երկրի մեջ ամենաբարձր պաշտոններու վրա էին, մեկը թակավորին տղան էր, իսկ մյուսը Սեուդական Արաբական գաղտնի սպասարկության, գաղտնի ցանցի մեջ բարձրաստիճան պաշտոնադար էր և ուղագի ինտելիջենսի պաշտոնադար էր, և սակայն մեկ այլ իշխանի հետ ժառանգի հարցով մեծ խնդիր ունենալ է ետք, գիտեք, դեսակ մգարձեք դարձավ անփախցալի անձնավորություն, դարձավ, որովհետև մյուս իշխանը հավանաբար ուներ քիչ մի ավելի ուժ արքայական ընտանիքեն ներս, և այդպիսով ուրեմն Թրքի բնդարը առաջին հերթին փանդարգվեցավ, իսկ երբ ազատարձակվեցավ, փախուստ տվավ դեպի Փարիզ և այնտեղն սկսավ YouTube-ի միջոցով իր սպառնալիքները շարունակել։ Իսկ դակավին այսպես կոչված ընդդիմադիր կամ ըմպոստ իշխաններեն մեկը, Խալիդ բն Ֆարհանը, դակավին կմնա, ուրեմն, Գերմանիա մեջ և դակավին կմնա ողջ առողջ ազատ, իր գարկ երբ կհասնի չենք գիտեր, սակայն նույնին Խալիդ բն Ֆարհանը նաև կհայտնի որոշ մանրամասներ, ասելով, որ իշխանը ուրեմն թագարդի պերված է, հրավիրված իպրև տե Իտալիա, ինչ-որ մեծ գործարարական ծրագրիմը վերապերյալ, բիզնեսիմը վերապերյալ, սակայն իր օտանավը փոխանակ հրոմ իջնելու իջած է Ռիադ և անգի հետ բնականաբար գործված է։ Հիմա հետաքրքրականը այն է, որ այս փոլորը, ինչ-որ շատ բացահայտ ներբով ունեին անձնական հակարագություններ նույն իրենց սեպական հարազատներու հանդեպ, բնականաբար նաև այդ մեկը պիտի դառնար իշխանության հանդեպ ըմպոստություններ, հակարագություններ, թշնամանքներ, թշնամություններ, այնուամենայնիվ այս մարդը, Ջամալ Խաշոգջին, չուներ այդպիսի ծրույց։ Ուրեմն ինչու պետք է անհետացնել զինքը, եթե ժամանակը փաստ է մեկ խոսքով սպաննել զինքը, ինչու համար մանավանդ երբ դագավին մինչև վերջին ժամանակահատվածը մարդը ուներ որոշ հարաբերություններ, չերմ հարաբերություններ, ինչպես որ բոլոր ուրեմն աղբյուրները կհայտնեն և կպաստեն, չերմ հարաբերություններ իր իսկ հարազատներուն հետ, արքայական դոհմի անդամներուն հետ, իշխանության վրա գտնվող անձանց հետ, ինչպես նաև ապահովական և գաղտնի սպասարկության ցանցի պաշտոնադարներու հետ։ Ինչու համար պետք էր այս մարդը անհետացնել, երբ փախտած այդ մյուս բոլոր անուններուն բացարձակապես այս մարդը շատ ավելի հերու կմնա իր մեղմության և իր նախանցախնդրության մեջ, հանդեպ իր երկրին և իր երկրի մեջ գործող իշխանության։ Բայց նաև գսվի, գհայտնվի, որ Ջամալ Խաշոգջին գրեթե 2 տարի առաջ արդեն գրծեր էր, որովհետև 2 տարի առաջ մեծ, գիտեք, մոտավորապես 2 տարի առաջ թագավորը փոխվեցավ, թագավորը անկարողի կահաժարանքը իր այդ արգածախնդրը, որոնց ժամանակին մենք խոսեցանք այդ մասին, մեծ քայլեր արավ, գիտեք, միս բոլոր իշխաններուն, միս բոլոր նախարարներուն, արկայական դոհմի անդամներուն, որոնք դերևս նաև պետական պաշտոններու անուններ չունեին, սակայն իրենք իրենց ուժի բերումով, արկայական դոհմի զավակը լալու ուժի բերումով, իրենք իրենց ուզածին պես կգործեին և գաբրեին, բոլորին հավաքեց և աշխարի ամենաշրայլ և ամենատանկ պանդի մեջ դրավ Ռիտս հոթելի մեջ։ Այս բոլորին իդես, ինչպես նաև որոշ գրոնական անձնավորություններու, բիտի չսեի գղերական, որովհետև իսլամական գրոնքի մեջ գղերականություն հասկացողությունը չկա, ուրեմն այս բոլորին իդես Ջամալ Խաշոգջին կարծեք հասկացավ, որ Սեուդական Արաբիո ժամանակները սկսած են արդեն իրենց մայրամուդին մոդենալ կամ արդեն մայրամուդի ընթացքի մեջ են, որևէ ժամանակ ինքը
Սաուդ ընտանիքի թեմ ըմբոստանալու կամ հեղափոխություն կատարելու գոչեր չերած, սակայն ինքն իրեն համար որոշած էր ինքզինքը արդաքսել դեպի միացյալ նահանգներ։ Եվ պաստորը, ինչպես որս հիմա արտագաբրեր միացյալ նահանգներու մեջ։ Իսկ ինչու համար ինքը պետք էր Իստանբուլ երթար եւ Իստանբուլի հյուպատոսութենեն ուզեր այն փաստաթուղթը, որը իրեն պետք էր իր ամուսնության համար, այդ մեկը դակավին կմնա քոնե ինձի համար անհասկանալի, թերևսալ նաև, որովհետև այլ պատճառներով գտնի վեր այդ դարաձաշրջանի մեջ այդ օրերուն, եւ բնականաբար ենթադրեց, որ այդտեղ ամենանվաստավոր դեղն է գամ, թերևս այդ բոլորն ետին գան այլ բացադրություն։ Հիմա հետաքրքրականը այն է, որ Խաշեկջին, Ջամալ Խաշեկջին անշուշտ, ինչ-որ ժամանակ որոշ պաշտոններ ուներ սեուդական համակարգի մեջ, մարդը եղած է սեուդական քաղաքնի սպասարկության բարձրաստիճան պաշտոնադարության խորհրդադուն, ունի մեծ գիտելիքներու գուտակում, եւ այդ առումով թերևս սեուդական իշխանություններուն համար շատ բանկիցողի, գիտեք, քաղաքնի սպասարկության լրտեսության աշխարհի մեջ շատ բանկիցող, այնքանալ ինչ որ ժամանակ, ինչ որ դեղ գուկա, որ արդեն փախցալի չէ, պետք է լուր մնա, պետք է լրացնել։ Եվ ահա վասիկ նման օրինակ երևույթ մնա, որ թերևս կբարձվի այստեղ։ Ինչու՞ չէ նաև այս բոլորին գողքին գա թերևս նաև մեկ այլ նպատակ՝ բատկամ հասնելու համար բոլոր անոնց, որոնք թերևս կհամարցակին մտածել։ Ճիշտ է, որ սեուդական իշխանություններն ալկիդեն, մենք ալկիդենք, որ անգարելի է, անգարելի է մարդու մտածումին արգելք տնել։ Տերևս արգիլել մտածածը արդահայտել, տերևս արգիլել մտածածը իրակորձել, առնվազն ժամանակավորապես, եթե կարելի է, բայց անգարելի է մարդուն արգիլել մտածելը։ Ոչ ոք իշխանություն ունի, բարեբախտաբար մինչև այսօր, ոչ ոք վաղ ինչ կպատահի չեմ գիտեր։ Չինաստանի մեջ ինչ-որ որոշ բաներ կան, որոնք մեծ ազդեցություն ունենան փաստորեն մարդոց մտածելակերպին վրա, այդ մասին այսօր չեմ խոսիր, սակայն գիտեք ինչ, բատկամ հասնել գսեի այդպիսի մարդկանց, որոնք, որովհետև վերջ-վերջո Սեուդական Արաբիան եւ Սեուդական Արաբիայի իշխանությունները լավ գիտեն, որ իրենց աթորները եւ իրենց այդ գայուն ծեվածված ոդկերը, սյուները այն կանալ գայուն չեն։ Իրենք կգիտակցին այդ իրողության։ Կգիտակցին նաեւ, որ որոշ մարդիկ հավանաբար օգտագործեն արիցը կամ օգտագործեն իրավիճակը ենթադրյալ բարեփոխումներ բերելու համար, միշտալ, գիտեք, ավելի վատը, միշտալ բարեփոխումի անվան տակ եկած է, հետո բարձված է, որ ավելի վատ է, բայց մենք էլ չենք ուզեր, որ քալիկը պիտի լա ավելի վատ։ Այնուամենայնիվ, այդ մարդկանց, որոնք դերևս նմանօրինակ երազներ ունին, նմանօրինակ մտածողություն ունին, այդ մարդոնց բատկամ հասցնելու, որ ըսկուշ եղեք, ահա վասիկ օրինակ միևս ցեզի։ Գիտեք, լրացնելու քաղաքականության դարբեր միջոցներ են։ Եվ ինչպես որ կգրկնեի, եթե սեուդական իշխանությունները բարձ է եւ բնական, որ պիտի չխոսեին գոյություն ունեցող կամերաներու եւ այդ կամերաներու արձանագրություններու մասին, սակայն թրքական իշխանություններու լրությունը այդ առնչությամբ նույնքան գասկածելի է եւ նույնքան մեզ կմղե մտածելու։ Այնպես որ որոշ կողմեր կփորձեն բացադրել, ինչպես սեուդական դեսագետը գսե, որ այս մեկը երրորդ կողմի մը կորձն է, այսինքն խոսքը ուղղակի հստակ օրենս է Քաթարի մեղադրանքները կամ անպաստանությունները Քաթարի ուղղելով, Իխվան Մուսլիմինի ուղղելով, նույնինքն ինքն Թուրքիա ուղղելով, ասելով, որ երրորդ կողմի ուրեմն աշխատանքն է կամ կորձն է, որպես Սեուդական Արաբիա համբավը վնասվի, միաժամանակ նաև թրքական կողմը գսե, որ մեր հարաբերությունները կգնան լրջորեն վնասվի այս առնչությամբ, եւ կմնա հարցը այդ ձեկ-ձեկուն իրավիճակին կամ ձեկ-ձեկուն պատկերին եւ կամ բիդակներուն տակ, մինչև որ փաստվի, եթե փաստվի, թե ինչ պատահած է, որովհետև դժբախտաբար մենք նաև գիտենք, որ ահավասիկ քիչ առաջ օրինակները դեպի է միակ օրինակները չէին, անոնք շատ բարականներ կան, որ մարդիկ հանգած անհետացած են, եւ հետո բնականաբար ծրագրված ģերբով հարցը դրված է մորացության, ծրագրված ģերբով գսեի, ուրեմն շատ արագ նաև անդրադառնամ, ուրեմն միջազգային, ինչպես որ գսեի հակատարցին, նախագահ Դոնալդ Թրամփը գսեր, որ մենք շատ մտահոգ ենք երևույթով, փաստեր չկան, բայց ինչ որ դեղի գոնանա, ես բացարձակապես չեմ սիրում, I don't like it, ուղղակի իր բարերով։ Ամերիկա, Մեծ Բրիտանիա արտաքին գործոստ նախարարը նաև
գսեր, որ ես հանդիպեցա Սեուդական Արաբիա թեսպանին հետ եւ մեզի հստակ պատասխաններ պետք են, եթե փաստի որ մարդը սպանված է, մենք այդ երևույթին հետ պիտի շատ լուրջ վերաբերմունք նկատմամբ շատ լուրջ վերաբերմունք ունենանք եւ մեր հարաբերությունները գրնան նժարի մեջ տրվիլ։ Նույնը գսե նաեւ կամ նման օրինակ արդարացում ունենան նաեւ Մայք Պոմպիոն, Ամերիկայի Միացյալ Նահանգներու արդակին գործոստ նախարարը։ Եվրոպական ուրեմն Commissioner Եվրոպայի Commission-ի խոսնակը գսե որ շատ մտահոգված ենք այս երևույթով եւ ինչպես նաեւ այլ ցերպակալումներով, որոնք տեղի ունենան սեուդական իշխանություններին ներս։ Միշտ հարց ու կա եւ կգենա նույն գեդին։ Նորի մացակ։ Այսպես արկելի բարեկամներ։ Կվերջացնենք մեր այսօրվան ծրագիրը եւ ցեզի գսենք բարին ընձեզ։